Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է եւ մենք զրուցելու ենք այս ժամին Ազատ Արշակյանի հետ։ Բայց ես պարոն Արշակյան, ես շատ ուրախ եմ ձեզ ողջունել նրան տապանում եւ քննարկել մեր ընթացիկ խնդիրները։ Եկեք սկսենք այն հարցից, որը բարձրացրել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիա գործերով ուքնականը։ Նա մի շարք հայտարարություններ ներերեցություն երեք արել եւ ասել է առաջինը, որը հիմա մենք միասին կքննարկենք, նա ասել է, որ Ռուսաստանի ռազմական կոնտինգենտը Ղարաբաղում պետք է լքի տարածաշրջանը, քանի որ իր ստանձնած պարտավորությունները չի կատարել, տապալել է։ Նա ասել է, առաջարկել է այդ ռազմական կոնտինգենտը փոխարինել Միացյալ Նահանգների եւ Արևմտյան ուժերով։ Իհարկե ասվել է նաեւ, որ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը իրավունք ունի վերադառնալու եւ ապրելու իրենց տներում։ Ինչ կարող է սա նշանակել։ Նշանակում է ընդհանրապես Արցախի հարցը անընդհատ քննարկվել է այսպես թե այնպես, եւ Զախարովան, հա, Զախարովան անմիջապես նույն օրը ասես, թե մենք էլ ենք պատրաստ օգնելու Արցախի բնակչությանը վերադառնալու եւ օգտագործելու դրա համար մեր Ռուսաստանի կոնտինգենտը։ Ինչ է կատարվում։ Ինչ են փորձում համոզել գուցե մեզ, կամ ինչ շարժումներ են փորձում անել այս հարցում Միացյալ Նահանգները, Ռուսաստանը։ Եվ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը հավատարիմ են Մինսկի խմբի, այսպես կոչված արդեն ասենք, Մինսկի խմբի ծրագրերին։ Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպությունը հատուկ, դա բացառիկ բան էր, հատուկ խումբ ստեղծեց եւ երեք համանախագահները, որպեսզի վիճելի տարածքը, վիճելի կարգավիճակը Լեռնային Ղարաբաղի, Նագորնի Ղարաբաղի վիճելի տարածքին համար գտնի երկու կողմերի համար ընդունելի տարբերակ։ Այսինքն այն, ինչ որ արեց Ալիևը, այն, ինչ որ արեցին թուրք-ադրբեջանական ուժերը, դա խաղից դուրս էր, կանոններից դուրս էր, ծրագրերից դուրս էր, անթույլատրելի բան էր։ Էթնիկ զտումը դա հանցագործություն է, գենոցիդի տեսակներից մեկն է։ Եթե հիմա աշխարհը Ամերիկայի Միացյալ Նահանգները տվյալ դեպքում գործադիր իշխանություն Ամերիկայի Միացյալ Նահանգների, ի դեպ մենք պետք է նշենք, որ ոչ միայն գործադիրն է շատ մտահոգված Լեռնային Ղարաբաղի, ասենք Նագորնի Ղարաբաղի խնդիրներով, այլ նաև օրենսդիր մարմին է, հենց նույն զուգահեռաբար այնտեղ էլ նիստեր եւ քննարկումներ են գնում։ Այնպես որ Նագորնի Ղարաբաղի հարցը, մեր Արցախի հարցը լուծված չի, այսինքն ի վնաս Հայաստանի է լուծվել, ի վնաս հայերի է լուծվել, ի վնաս Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության վճիռների, եթե կուզեք գնանք ազգերի լիգայի որոշումներին ի վնաս, Սովետական Միության կավ բյուրոյի որոշմանը հակառակ։ Այսինքն մենք այստեղ պետք է քննարկենք երևի, արդյոք Ադրբեջան պետությունը, այդ փոքր պետությունը, իր բանով շատ փոքր պետությունը եւ իր ներդրումով քաղաքակրթության մեջ փոքր նաֆտո-գազով, ով էլ որտեղ հորը դնի, այդ խողովակը խփի կհանի, այսինքն նա իրավունք ունի աշխարհագրություն փոխելու, կանոնակարգ փոխելու, իրավունք այդպիսի Ադրբեջանը ունի, թե չէ։ Ես կարծում եմ նախ եւ առաջ այս հայտարարությունը փոխ տեղակալի, դրա մասն է, որ ամեն մարդ իր գործով պետք է, անգլոսաքսոնների սիրած բանն է, ասում են ամեն մարդ թող իր գործանի, Ադրբեջանի գործը նաֆտ եւ գազ արտահանելն է, թող արտահանի, աշխարհի քարտեզը գծողներ կան, մենք կգծենք։ Ես հիմա որպես այդ տեսակետը երկար ժամանակ պաշտպանած Մինսկի խմբի ջատագովն եմ եղել ես, մենք վերադառնում ենք մի այլ տեսակի, ըստ երևույթին կձևավորվի մի այլ տեսակի միջազգային կառույց, անպայման դա պետք է լինի կոլեգիալ կառույց։ Այ Ադրբեջանը չի կարող լուծել, Հայաստանը ինքը չի կարող, եթե մի բան որոշվել է, օրինակ Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության որոշումը կարող է փոխել ինքը, Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպությունը ինքը, ազգերի լիգայի որոշումը ինքը կարող է, այլ միավորված ազգերի կազմակերպությունը կարող է, այնպես չի, որ որևէ փոքր, նույնիսկ մեծ պետություն, օրինակ նացիստական Գերմանիան որոշեց, որ Միջանցք պետք է բացի Դանցիգով, Գդանսկով,
տեսակ, որ նույնիսկ Գերմանիան իր դաշնակիցներով դա չկարողացավ անել անպայման կոնֆերանսի միջոցով, պետք է որոշվեն այդպիսի հարցերը։ Ադրբեջանը ինքն իրեն ինքնավնասարարություն արեց, նա պետք է անպայման գայթա ես նրանց խորհուրդ կտայի, հիմա մենք դա անում ենք, խորհուրդ կտայի, գայթակղիչ պայմաններ ստեղծել էթնիկ հայերի, լեզգիների համար, ի դեպ ես ասեմ բոլորովին վերջերս, ասենք մի շաբաթ առաջ կամ 10 օր առաջ BBC-ին մեծ հոդված տպեց մեզ համար եւ ադրբեջանցիների համար, որ Ադրբեջանում չեն հարգվում էթնիկ թուրքերի իրավունքները, իսկ փոքրամասնությունների, օրինակ տեղաբնիկ լեզգիների, թաթերի, թալիշների դպրոցներում մայրենի լեզվով դասավանդվող դպրոցներում մայրենի լեզվով դասագրքեր չկան, պետությունը չի ապահովում դասագրքերով, այսինքն այնտեղ մարդու իրավունքներ չասենք, նույնիսկ դրա մասին չարժի խոսել, պարզապես տարական բարեկրթության կանոնները Ադրբեջանում խախտվում են, այսինքն դա աշխարհը գիտի, ուրեմն դրանք գումարվում են, այ մանավանդ վարքագիծը Ալիևի չներկայանալ բանակցություններին հրավեր, եթե Եվրոպան, Եվրոմիությունը, Եվրոմիությունը կոմունիզմի գաղափարի հեղինակնել է, Եվրոպայում է ծնվել, Կորեայի, Հյուսիսային Կորեայի իշխանության համակարգը այստեղ է ծնվել Եվրոպայում, պատկերացնում եք, չէ, այդ Եվրոպայի հրավերը մերժելը դա անքաղաքավարություն չի, դա անհարգելի բացակայություն էլ չի, դա փախուստ է, դա ինքնախոստովանությունն է, չարագործության ինքնախոստովանություն, երբ որ Ալիևը հրաժարվեց հանդիպումներին մասնակցելուց, խոստովանեց, որ ինքը սխալներ ունի, չի ուզում ներկայանալ, չի ուզում դատապարտվել, չի ուզում մեղադրելի աթոռին նստել։ Կարծում եմ, որ մենք պետք է ողջունենք այդ հայտարարությունը և մեր իշխանությունները, ինչպես նաև հասարակությունը, քաղաքական կազմակերպությունները, հասարակական կազմակերպությունները, մենք ձեզ հետ միասին պետք է դա քննարկենք։ Համենայն դեպս այս հայտարարությունը երևի թե պետք է արձանագրենք, որ ցույց է տալիս, որ ստեղծված իրավիճակը, երբ Արցախը մնացել է առանց, դատարկվել է, սա նորմալ չի ընդունվում, չեն կարող իրենք համարել, որ իրենք իրենց խնդիրը լուծեցին, հենց նուք ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը դուք տեղից սկսեցիք, այո, և Ռուսաստանն է տապալել, և այնուամենայնիվ նրանք էլ նախագահներն են տապալել, սա ցույց է տալիս, որ ոչ, հարցը դեռ չեն կարող փակված համարել, այս վիճակում հարցը չի կարող փակված լինել, որ այո, Ադրբեջան, սա դու վերա, ինչպես Ադրբեջանն է ասում, վերականգնեցիր քո տարածքային ամբողջականությունը, անցնենք այլ հարցերին, ոչ, այդ հարցը դեռևս խմորումներ են սպասվում այդտեղ, համաձայն եք? Այո, համաձայն եմ, ես կուզենայի մի փոքր շեշտը դրում, մի փոքր ձեզ, համաձայն լինով, տովեք ստորագրեմ, չէ, դա գաղափար, մի մասնակցում ենք, քննարկում ենք, ճիշտ այդպես, ճիշտ այդպես, լրացման կարգով ես կարող եմ ասել, որ կա մեղքի զգացում, Մինսկի խմբի համանախագահները մեղքի զգացում ունեն, մենք վստահել ենք իրենց, բացի դրանից, երբ որ խոսում են տարածքների ամբողջականության մասին, շատ վաղուց Հելսինկյան ակտը ուղղակի դա հատուկ գրեց և ստիպեց, որ ստորագրեն, որ կա ավելի բարձր կատեգորիա, դա մարդու իրավունքներն են, ներքին գործերին սահմանները թափանցիկ են, եթե կատարվում է հանցագործություն, գենոցիդ, հիմա մենք գործ ունենք գենոցիդի հետ, այսինքն լեռն Ադրբեջանի հանրապետության սահմանները թափանցիկ պետք է լինեն, որովհետև այնտեղ ես ասացի, որ լեզգիների համար, տեսեք, հայերինը չեմ ասում, լեզգիների դպրոցներում մայրենի լեզվով դասագրքեր պետական դպրոցում չեն տպվում, չկա, այսինքն այդ երկրի ներքին գործերի միջամտելու իրավունք ունենք մենք միավորված ազգերի կազմակերպության կանոնադրության համաձայն, ուրեմ այդ սահմանների անձեռնմխելությունը այդ իմպերիաները, երբ որ որոշեցին սրբազան դաշինքներ 19-րդ դարի սկզբին, Նապոլեոնին հաղթելուց հետո որոշեցին, որ պատերազմների պատճառը անորոշությունն է սահմանների, այսինքն կարող էր Ֆրանսիան Ամերիկայի Միացյալ Նահանգներից խլել
ներողություն, միացյալ թագավորությունից, Բրիտանիայից, խլել Կանադան, գիտեք, Քվեբեկը, Կանադան, անգլիական մասը Կանադայի եւ միացյալ նահանգները, այդ համար ասեցին, որ պայմանավորվենք, որ մեր գրաված տարածքները ֆրանսիական տարածքը, բրիտանական, պորտոգալական, ռուսական իմպերիայի տարածքները անձեռնամխելի են, չի կարելի, պատերազմ չի լինի, եթե Ռուսաստանը չհարցակվի ֆրանսիական տարածքների վրա կամ ֆրանսիան բրիտանական, պատերազմ չի լինի, այ խաղաղության կոնֆերանս էր, դա կոչվում էր սրբազան դաշինք, բայց դրանից հետո եկան այլ վճիռներ, պատերազմ եղավ, միևնույն է, այդ դաշինքից հետո հենց Ֆրանսիան եւ Պրուսիան պատերազմ սկսեցին իրար դեմ, ուրեմն պարզվեց, որ ուրիշ պատճառներ էլ կան, Էլզաս Լոթարինգիայի պատճառը կար, Սիլեզիայի պատճառը կար, չէ, այսինքն ազգային փոքրամասնությունների տվյալ պետությունում Էլզաս Լոթարինգիան գերմանական, գերմանացիներ էին կաթոլիկ, այսինքն դա ուրեմն չէր, դրա համար նորից լրացուցիչ մտան Ժնևյան կոնվենցիայով նաև, մտավ նաև ազգային փոքրամասնությունների իրավունքներ, եթե ազգային փոքրամասնությունները ոդ դիսկրիմինացիայի, խտրականության են ենթարկվում որևէ պետության մեջ, կողքի պետությունը իրավունք ունի միջամտելու, պաշտպանելով ազգային փոքրամասնության իրավունքները, հիմա մենք ունենք այսօր Հելսինկյան ակտը, որի տակ կա Ադրբեջանի ստորագրությունը սովետական միության կողմից, ուրեմն նրանք պարտավոր են ապահովել էթնիկ հայերի, լեզգիների, թաթերի, թաշերի, ընդե ուդիների, ռուսների, մալականների իրավունքները մարդկային, ընդհուպ մինչև այդ երկրի կազմից դուրս գալը, այ կազմից դուրս գալու իրավունքը, եւ ուժ չկիրառելը, իդեպ ասեմ, առաջինը ուժ չկիրառելն է, ուժով սահման փոխել չի կարելի, ուժով չի կարելի ինչ որ խնդիրներ ուժի սպառնալիքով, հիմա Ադրբեջանը խախտում է մի քանի բաներ, դա իմիջելուց նույնիսկ մենք չլինեինք շատ սիրելի, մենք ինքներս մեզ շատ ենք սիրում եւ ենթադրում ենք, որ ուրիշներն են մեզ սիրում, հանուն մեզ Ֆրանսիան պարտավորվում է զրկանքների գնալ, Փարիզը Հովարաձև անջատումների ենթարկել, չէ, իրենք իրենց շատ են սիրում եւ իրենց ծրագրերը, իրենց որոշումները, այսինքն Մինսկի խմբի համանախագահության որոշումները իրենց համար կարևոր է, դա հեղինակության խնդիր է, Ադրբեջանն ով է, որ այդ երիակի միջուկային տերությունների, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը միջուկային տերություն են, անվտանգության խորհրդի մշտական անդամներ են ՄԱԿ-ի, դրանց որոշումները փոխել է Ադրբեջանը, քանի գլուխ ունի, այ ես կարծում եմ, որ մենք հիմա դրա վրա պետք է աշխատենք, ձեր մոտ Բաքվեցի հայեր այստեղ հենց ձեր հարթակմայի ստուդիայում պարբերաբար ելույթներ ունեցել են ադրբեջանական SSR-ի էթնիկ հայերի, շահերի պաշտպանության ելույթներով, ես հետևել եմ դրան, ձեր մոտ այստեղ մենք կարող եմ ասել, որ ծանոթ թեմա է, այստեղ ամեն ինչ հիշում է, այստեղ հնչել է, Բաքվի հայերը ինչ պետք է անեն, մնալու են Կալիֆորնիայում եւ Կրասնադարում, բայց չեն վերադառնալու իրենց, Բաքուն ո թուրքերինը չէր, Բաքուն թուրքերինը չի եղել, Կիրովաբաթը Գանջան թուրքերինը չի եղել, իրենք դա գիտեն, իրենց պատմությունը իրենք գիտեն, ուրեմն ուզում եմ ասել, որ այո, մենք հիմա պետք է ասենք, որ մենք էլ հասկացանք, այ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի օգնականի տեղակալի հայտարարությունը մենք լսեցինք եւ դրան պետք է արձագանքենք, մերոնք պետք է արձագանքեն, եւ երևի թե ոչ միայն մենք լսեցինք, Ադրբեջանն էլ լսեց, եւ այնտեղ ասվեց նաեւ, որ Միացյալ Նահանգները շատ ուշադիր մոնիտորինգ են անցկացնում մեր սահմաններում, Ադրբեջանի եւ Հայաստանի, եւ անգամ ասվեց, որ նրանք դադարեցրել են ռազմական օգնությունը ցուցաբերել եւ այլ օգնությունը Ադրբեջանին ցուցաբերել, որոշ այցեր են բարձր աստիճանի, ուրեմն պաշտոնյան
ընկերությունների այցեր են հետաձգել եւ Բաքվին տեղյակ են պահել, որ այսպես կշարունակվի, մինչեւ դուք չգաք եւ ձեր Հայաստանի հետ հարաբերությունները չպարզեք։ Այսինքն Միացյալ Նահանգները այսպես են ըստ երևույթին մտածում, մենք էլ պետք է մտածենք, դուք ասում եք, նրանք ասում են, մենք լսում ենք, ինչ ենք լսում։ Նրանք միշտ չեն կարող կանգնեցնել, չէ՞ Ալի։ Մինչ այժմ մենք հասկանում ենք եւ տեսնում ենք, որ դիվանագիտական լեզվով, դիվանագիտական ջանքերով նրանք կարողանում են կանգնեցնել Ալիևին։ Բայց հավասարակշռությունը, ռազմական բալանսը իհարկե խախտված է, եւ Ալիևը ուզում է Ադրբեջանը, Թուրքիան ուզում են օգտվել դրանից։ Ինչ պետք է անի Հայաստանը այս դեպքում։ Մեզ առաջարկում են խաղ, տեսեք, այս որ ճնշումը գործադրվում է, ասում են պետք է գնաք խաղաղ պայմանագիր կնքեք, ընդ որում նշվեց, ասեց, այս մոտակա երկու շաբաթները շատ վճռորոշ են այդ հարցը լուծելու համար, ինչ որ բան է սպասվում ստերեոտիպ, պարոն Աշակյան, մենք դա իմացանք, որ երկու շաբաթ ժամկետ է ինչ որ տրված։ Հարցս հետևյալն է. ինչ կարող է այս փուլում անել Հայաստանը։ Լավ, Միացյալ Նահանգները հսկում են սահմաններին, սահմաններին կանդիտորներ ուժեղացվում է, էլ ինչ, մենք ինչ պետք է անենք։ Մեր համար նրանք նաև շպարգալկա են ուղարկել, ասում են, ինչ, որտեղ են մեզ ընդառաջում, որտեղ են մեզ գովում ժողովրդավարություն, էֆեկտիվ կառավարում, արդյունավետ կառավարման համակարգ, ասում են, դուք ձեր երկիրը, մենք մեր երկիրը խրախուսում, ես ասեմ, խրախուսման ծրագրեր, այդ բրյուսելյան հանդիպումները, մեր արտաքին գործերի նախարարի այդ ցանկալի հյուր լինելը Բրիտանիայում, Փարիզում, ամենտեղ հրավիրում են, քննարկում են, ողջագրվում են, ժողովրդավարությունը, ազատությունները, միջազգային դատարանի ընդդատիա դառնալը, այդ դրանք բոլորը ասում են, որ ձեր երկիրը դուք, այդ դա դուք ձեր կենսունակ դարձրեք, ձեր երկիրը կենսունակ դարձրեք, այդ կենսունակության խնդիր են դրել մեր առաջ, նրանք ճանապարհներն ասում են, ասում են ժողովրդավարությունն է, իշխանության ռոտացիան, բազմակուսակցականությունը ապահովեք ձեր երկրում, սահմանադրությունը, նոր սահմանադրությունը ընդունեք, դուք հայտարարել եք, դուք, որ դա խոտան է, դուք հեղափոխություն եք արել, որտեղ սահմանադրությունը չի կարգավորել իշխանափոխությունը, այդպիսի բաներ են ասում, եւ իհարկե արդյունավետ կառավարման թիկունքում կանգնած է ինքնասվինները մեր զինվորների, այսինքն մենք պետք է ինքնաբավ պաշտպանություն ունենանք, այն չափով, որ չափով, որ կարող ենք կարճ ժամանակում, ասենք մի ամիս, երկու ամիս կամ երրամսյա մի ժամանակ մենք կարող ենք ապահովել մեր երկրի անվտանգությունը, մինչև համաշխարհային բյուրոկրատիան անվտանգային կսաստի ագրեսորին, այ որ հիմա արվում է, այ մենք ասում ենք, որ հայտարարություններ են արվում դիվանագիտական ճանապարհով, Ադրբեջանին զսպում են Սյունիքը անեքսիայի ենթարկելուց, կարիդոր ոնց են ասում թուրքերեն, չգիտեմ, Միջանցք բացելու, դե մեզ էլ ծաղրում են, ասում են կարիդոր մի ասեք, ուրիշ բար ասեք, թող բացվի գնա, անունը ուրիշ դրեք, հիշում եք, ասում են ճանապար ասեք, մենք են սկզբից, ինչ որ դե թարգմանաբար պարզ է, դեռևս 30 տարի առաջ, երբ ես ազգային ժողովում պատգամավոր էի, մենք ասում էինք, որ բլոկադան հարկավոր է հանել, մենք հանում ենք Նախիջևանի բլոկադան, բաց ենք թողնում, այ թող գան գնացքները, թող գան երասխով մտնեն Ադրբեջան, մեղրիով թող գան մտնեն Նախիջևան, մենք հանում ենք, իդեպ մինչև այսօր երևի առաջորդանից մենք Նախիջևանի էներգետիկ բլոկադա չենք արել, էներգետիկան, այ մենք մեր, ես որպես այն ժամանակ ազատամարտիկ, խիստ պատվիրում էինք մեր զինվորականներին, կամավորական զինվոր հանկարծ բարձրավոլտ Սյուներին, որ գնում են դեպի Նախիջևան, դրա վրա չկրակել, վնաս չտալ, կաբելներին վնաս չտալ, այդ հեռախոսային մալուխները, որ գնում են, իդեպ դա էլ էինք մենք տալիս, այսինքն մենք բլոկադային դեմ ենք եղել եւ ասել ենք, արեք մեր պես, տեսեք, մենք դեմ ենք բլոկա, դուք էլ բացեք մեր ճանապարհները, բացեք, հիմա էլ մենք ասում ենք, բացեք ճանապարհները, Թուրքիայի սահմանը բացեք,
մենք բացում ենք այ 3 կետ կամ 5 կետ 6 կետ, մենք արդեն կառուցապատել ենք անցում, եթե համաձայն են 3000 լավ բան էլ եղավ, չէ՞, ասեցին որ մեր տուրիստները կարող են ազատորեն գնալ Եվրոպա առանց բարդությունների առաջիկայում, այդ վիզաների հարցը 3 հայտարարեցին, որ դա էլ կլինի 3 չառաջորը կամ, այսինքն մենք ասում ենք բաց արեք, եթե մենք հասնենք այն աստիճանի բարի դրացիական հարաբերություններին Ադրբեջանի հետ, որ կարևոր չլինի մեքենայով ով է գնում Սիսյանից, թող ադրբեջանցին գնա, մենք չենք ստուգ, եթե դուք մերը չեք ստուգում, եթե դուք մերը չեք ստուգում, այ հապարիտետի մասին է խոսքը, բացում ենք ճանապարհները, ձեր բեռները եւ մարդիկ թող տեղաշարժվեն Հայաստանի տարածքով, մեր բեռները եւ մեր քաղաքացիները թող տեղաշարժվեն ձեր տարածքում, այ դա մենք ինչպես եք պատկերացնում դուք դա, ասելը հեշտ է, դա իրատեսական դեր մենք աստվածաշնչից սովորել ենք, սկզբից ասում ենք, հետո արդեն դա բովանդակություն ենք գալիս, ջանքեր ենք, ջանքեր պետք։ Այսօրվա Ալիևյան Ադրբեջանը կարծում եմ դժվար թե նման վերելքների հասնի, որպեսի կարողանա ճանապարով քաղաքակիրթ կերպով անցուդարձ անել։ Այո, այ հիմա, հենց հիմա սպառնալիքները, այդ դիվանագիտական հայտարարությունները, հրավերները Բրյուսել, Վաշինգտոն, երբ որ հրավիրում են ու չի գնում Ալիևը, փախնում է, դա որտեւ դա այդ հրավերը իր մեջ սպառնալիք է պարունակում, մենք ձեզ Նագասակի կանենք, ընդհանրապես փափլիկ եւ սպիտակ Եվրոպան երբեք չի եղել, ծանր համաշխարհային երկու պատերազմը, կամ ասում են 4-ը պատերազմը եղել համաշխարհային իրականում, 4-ն է եղել, այն երկուսը չեն հաշվում, ուրեմն Եվրոպայում ամենածանր արյունահեղ կռիվները եղել են Եվրոպայում, այսինքն նրանք այդքան փափլիկ եւ սպիտակ չեն, սպիտակ են, բայց փափլիկ չեն, նրանք կարող են շատ խիստ պատժել, օրինակ Սադամ Հուսեյնը, տեսեք ասում են դու Սադամ Հուսեյնից ինչով ես ավել, ինչով է Ալիևը բարձրահասակ է, ավելի հեշտ պարանը կարճ կանեն, ուրեմն ասում են որ մենք պատժել գիտենք, երբեմն պատիժը հիմա օրինակ քննադատում են, ամերիկացիներ իզուր երկու անգամ կախեցինք, մի անգամը բավարար էր, նրանք պետք է իմանան ինչ եղավ Կեյտելին, ինչ արեցին Կեյտելին, իրենց պաշտպանության նախարարը պետք է իմանա ինչ արեցին նացիստներին, կախեցին, չգնդակահարեցին դրանք զինվորականներին, զինվորականներին գնդակահարում են, դա էլ արժանապատվության հարց, ասեցին չէ, ձեզ չի հասնում փամփուշտը, դուք պետք է մոլագարի նման մոլագարներին կախում էին, այ ձեզ պետք է կախենք, դուք զինվորական չեք, այ պետք է պաշտպանության բանակը հիմա, մենք հավաքում ենք նյութեր, չէ, հանցագործության մասին, զինվորական հանցագործության մասին, մենք գերիներ ունենք, դա հանցագործություն է, զինվորականին հրամանի տակ, հրամանով, մունդիրով զինվորականին քրեական որպես դատում եք, մարդը համազգեստով հրամանով տրված զենքով հայտնվել է, իր հրամանատարին դատեք, եթե դուք բան ունեք, գտնեք որ սխալ է, դատեք, ինձ ինչ եք դատում, զինվորներին մեր, բա դուք խոսում եք հանդուրժողականության մասին, բայց այդ երկրի, ես ասեմ տարածքի օրինական ձևով, տարածքի օրինական ձևով ընտրված իշխանությանը գերի եք վերցնում, նախագաներին գերի եք վերցնում, վարչապետին գերի եք վերցրել որպես քրեականի, բա ով է կառավարելու Լեռնային Ղարաբաղի մարզը, մարզ ինչ եք լիկվիդացրել, մարզ լիկվիդացվելու իրավունք չունեին, տեսեք մենք ահագին աշխատանք ունենք ու Ադրբեջանին ասում են մենք դա գիտենք ու հերթի ենք դրել, հիմա Կատալոնիայում պրոբլեմներ, Պոչդեմունը հանդեղել պրոբլեմ ունենք, մենք հիմա Ուկրաինայում պրոբլեմ ունենք, բա որ դա վերջացրեցինք, ձեր հերթը գալու է, հայերը կհիշացնեն, այ մենք քիմիական մատիտով մեր ձեռքի վրա համարակալել ենք Լեռնային Ղարաբաղի հարց, Արցախի հարց, գենոցիդ, էթնիկ զտում, խաչերը ինչի եք անել եկեղեցիների վրայից, գերեզմանները ինչի եք պղծում ազատամարտիկների, ազատամարտիկը գնացել կռվել է իր հայրենիքի համար հրամանով,
դուք ինչ եք բխծում ու նկարում ցույց եք տալիս ընդ որում պաշտպանել է հայրենիքը չի հարցակվել մեր զինվորը չի հարցակվել կոնվենցիայի շրջանակում մեր զինվորը պաշտպանել է այո պաշտպանել է պարտիզան չի հրամանով ցուցակագրված զորակոչվել է դրա գերեզմանը ինչ եք բխծում գրքերը ինչ եք վառում Ամենայն դեպս Եվրոպայից արդեն հնչում են այսպիսի ձևակերպումներ, որ Հայաստանի Հանրապետության դեմ անվտանգային մարտահրավերները սպառնում են Եվրոպային։ Եվ Եվրոպան պետք է աջակցի Հայաստանին անվտանգության հարցում։ Պարզեցինք, ուրեմն, որ դուք ասում եք Հայաստանին առաջարկում են, որպեսի Հայաստանը մտածի կենսունակ երկիր կառուցելու։ Սա միայն իհարկե բանակը չէ, սա բոլոր ոլորտներն է եւ նաեւ մենք պետք է դիվանագիտական իմաստով զինվենք եւ այստեղ գալիս է հիմա իմ հաջորդ հարցը։ Ձեզ համար հասկանալի է թե ինչ արտաքին քաղաքականություն է վարում մեր իշխանությունը։ Ես պարզապես մի երկու օրինակ եմ բերեմ, ինչ երեք է հնչել, եւ փորձենք հասկանալ, մենք Փաշինյանի լեզուն հասկանում ենք, մենք հասկանում ենք թե չէ, արտաքին աշխարհը հասկանում է թե չէ։ Մի բան է ասելը, իհարկե, մյուս բանը անելը։ Ինչ է ասում, ինչ է ասվում, ինչ է արվում։ Երեկվա օրինակը հետևյալն է։ Փաշինյանը ասում է ՀԱՊԿ-ին, ԱՊՀ-ի հավաքներին չմասնակցելու մասին ասել է։ Մենք ոչ թե հրաժարվել ենք, այլ որոշում ենք կայացրել տարբեր պատճառներով կոնկրետ այդ միջոցառումներին ներկա չգտնվել։ Հիմա, ուրեմն մենք չենք հրաժարվել, բայց որոշում ենք կայացրել ներկա չգտնվել։ Կարող եք բացատրել սրանց տարբերությունը, որն է, ինչ պետք է հասկանանք։ Երեք ռուսները Ռուսաստանի արտաքին գործերի խոսնակ դիվանագետը Մարիա Զախարովան դա ասեց, որ երկու աթոռի վրա միաժամանակ չեք կարող նստել, կողմնորոշվեք, կամ մեր աթոռի վրա նստեք, կամ հակառակորդի աթոռի վրա նստեք, դուք հայտարարեք, երեք է հայտարարել։ Ես ձեզ լրացուցիչ ասեմ, հետաքրքիր բան տեղի ունեցավ, մերժումից հետո Էրբեկան, դա բուրժուաների, խոշոր բուրժուաների կայքն է, որ Էրբեկան տպեց չափազանց չեզոք, այն ինչ որ մենք կանեինք, այն Նոյան տապանը ինչ կանի, տպում է այն իրավիճակը, քարտեզը, ճանապարհային քարտեզը, ինչ է տեղի ունեցել հայ-ռուսական հարաբերություններում, քառորյա պատերազմը, 44-օրյա պատերազմը, երրորյա պատերազմը, միջանցքը, այդ բոլորի վերաբեր հերթով տպում է, ասում է, որ Ռուսաստանը բացակայել է, ու տալիս է Նիկոլ Փաշինյանի գնահատականը, ասում է, որ չի կատարել իր պարտականությունները Ռուսաստանը, միջանցքում չի կատարել, պատերազմի ժամանակ չի կատարել, սպառազինություններ չի տվել, ՕԴԿԲ-ն ուղղակի ՕԴԿԲ-ի որոշ գործիչներ, որոշ պետություններ պարզապես անցել են հակառակորդի կողմը, դա Էրբեկան էր տպել։ Ես զարմացա, առաջի օրը տեսա, մտածեցի, ինչ որ բան է փոխվել լուրջ, հենց, այսինքն պրոարմյանսկի, այն գուսմարը, որ ասում էր, պրոարմյանսկի չէ, արմյանի, ասում է, հայերն են դա, Ռուսաստանը, Ռուսաստանի քաղաքացիությունը հայերի ձեռքում է։ Գուսմանը Բաքվում ելույթ ունեցավ, ասաց, որ ռուսներին մի մեղադրեք, Ռուսաստանի քաղաքացիությունը պրոպագանդան հայերի ձեռքում է, արդեն երկար ժամանակ է, մենք ռուսներս, հա, ինքը Գուսմանը հրեա է, ասում է, մենք ռուսներս, մեղավոր չենք, հայերն են դա անում։ Ուրեմն, ես մտածեցի, ինչ որ բան է փոխվել, ու այսօր առավոտը ձեր մոտ գալուց առաջ նայեցի, տեսա, դա իջացրել են, առաջի էջից հանել են, ըստ երևույթին միայն ես չեմ նկատել, Բաքվում էլ նկատել, ասել են, ես ինչ եք տպում։ Այսինքն ճշմարտություն տպելը դա պրոպագանդան է, այո, հայանպաստեր, ես ասում եմ, այսօր առավոտը նայեցի, առաջի էջից իջացրել են, այդ շարքը կա, չէ, նորերը գալիս են, հները իջնում են, իջացրել էին, պահեստում էր, բայց պահեստում դեռ կա։ Երկու բան փաստորեն, առաջինը Մարիան ասաց, որ երկու աթոռի վրա մի նստեք, որոշեք, ու Էրբեկան տպեց ասաց, եթե դուք որոշում եք, մենք ձեր որոշումը հարգում ենք, դուք հարգարժան եղեք, այ մենք հիմա կոչ ենք անում մեր իշխանությանը
արժանապատվություն ունենալ, արժանապատվությունը միշտ հարգվում է, այլ ասեցին, կետելին կախեցին, ասեցին, դու արժանի չես գնդակահարության, Սադամին կախեցին որպես ծանր, ծածր, կան գիտեք հանցագործությունների մեջ էլ կան, բաներ, որ ասում են, կախեք դրան, խոզի, մորդու մեջ պատատեք, որ դրախտ էլ չընգնի, Մահմեդականի համար դա, խոզի, խոզի պատատեք, դա դրախտ չի ընգնի, ուրեմ, այ հիմա մեզ ասում են արժանապատվություն, մենք ձեզ կհարգենք, փոխվել է լեզուն Ռուսաստանի, այ հիմա քանի որ Ռուսաստան, այնտեղ մի հարց էլ դուք տվեցիք, ես չհասցրեցի պատասխանել, Ռուսաստանի վարքագիծը, այսինքն ամերիկացիները դժգոհ են իրենց գործընկերոջ վարքագծից, ասում են ձեզ, եթե դուք չեք անում, դուք պարտավոր եք, որպես վելիկայա դիրժավա, վելիկայա դիրժավա, բա հենց այնպես չի, չէ, այդ մականունը ձեզ կպցրել ենք, մենք թույլ ենք տվել, բոլորս միասին, այո, միջուկային պետությունները, հակա հիտլերյան կոալիցիան Պոցդամում ձեզ դա տվեց, որպեսի դուք ապահովեք անվտանգությունը, կայունությունը և խաղաղությունը ձեր մերձակայքում, դուք դա չեք անում, ձեր ստորաբաժանումները չապահովեցին Լաչինի միջանցքի թափանցիկությունը, այդ բլոկադան Արցախի, դա նույնպես հանցագործություն է, բլոկադան Արցախի բլոկադան, միջանցքի փակումը հանցագործություն էր, հանցագործությունը կանխարգելող գործիքը ռուսական բանակն էր, խաղապահ ուժերը, դուք դա չեք արել, հանցակից եք, եթե դուք զինվորեք ու պահակն եք անվտանգության, ձեր սվիններով պետք է ապահովեիք Լաչինի միջանցքի թափանցիկությունը երկկողմանի, ձեր ստորագրությունը հարգեիք, անեք, չեք արել, դուք ուրեմն հանցակից եք, մեղմ եմ ասում, այնտեղ կարելի ասել անփութություն, բան, բա չէ, ձեզ մենք ասել ենք, որ փակ է, դուք սննդամթերք եք բերել ուղղաթիռներով, մարդկանց հիվանդների տեղափոխել եք, գիտեք, եթե չանեին, առաջորդ ասեն, չենք իմացել, մենք կարծել ենք, թե դուք եք, ձեր լեզուները չենք հասկանում ենք, ուրեմ ամերիկացները մեղադրեցին, ասեցին, դուք հանցանք եք կործել, այսինքն դուք խաղաղությունը չեք ապահովել, դուք չեք ապահովել անվտանգ երթևեկությունը, դուք գետո եք սարքել Արցախից, ու Արցախը հիմա պատասխանում է, հեռացան, 100,000 մարդ, այ անակնկալը դա էլ իդիա, դա էլ կեցեն Արցախցին է, 100,000 հոգի, վերկացան ու հեռացան, կանգնացրեցին փաստի առաջ Ալիևին, դու հանցագործ ես, մենք վկա ենք, 100,000 հոգի, ցուցմունք տվեցին հանցագործության մասին, ու չի կարող քաղաքակիրթ աշխարը, և ոչ այնքան քաղաքակիրթ աշխարը դա չնկատել, հիմա այ նախորդ հարցում ես դա բաց թողեցի, կներեք. Վերադառնում ենք, ինչ արտաքին քաղաքականություն է վարում Հայաստանը, դե Զախարովան երևի, Զախարովան չէր, որ վերջին մարդն էր, որ ասեց, որ երկու աթոռի վրա ես նստած, դրա մասին երևի թե բոլորն են ասում, ինչու, ինչու են երկու աթոռի նստած, արդյոք մենք տեսնում ենք իրենց Ռուսաստանը մեղադրում է, ասում է դուք թեքվել եք դեպի արևմուտք, արդյոք թեքվել են, կան մարդիկ, որոնք ասում են, դրանք լոկ հայտարարություններ են, եթե թեքված լինեին հիմա վաղուց դուրս չէին երկարացնի այդ համաձայնագրերն ու պայմանագրերը, դուրս եկած կլինեին, ինչ-որ գործողություն կանեին, ինչ ենք դուք բազմամյա փորձ ունեցող պատգամավոր, երկու, այո, երկու անգամ, տարիները մի հատ, երկու սրոք, 10 տարի, երկու սրոք, ուրեմ, երկու ժամկետ, գերագույն սովետ, գերագույն խորուրդ և ազգային ժողովում, գերագույն սովետ էլ էր անվանդվում, առաջինը գերագույն սովետն էր, 45-ը գերագույն սովետ էր, ես ընտրվել եմ գերագույն սովետում, հետո դարձան գերագույն խորուրդ, ես գերագույն խորուրդն էի միշտ հիշում, հիմա որ ասեցիք, հիշեցի, որ այո, գերագույն սովետի նել է եղել դուք, և հետաքրքիր բաներ տեղի ունեցան 90 թիվը հետաքրքիր, մենք մոտ է մենք նոր 90 թվի, նոր փոփոխություններ պետք է լինեն, ես հիմա ձեր հարցին գիտեք ոնց կուզենայի պատասխանել, աշակերտի նման, աշակերտի, մերոնք հիմա աշակերտի նման են, և դասերը լավ չսովորած աշակերտի վարքագիծ ունեն,
հայտարարությունները մեր արդարացման հայտարարությունները նանդատ մերոնք արդարանում են, ում առաջ եք արդարանում Լուկաշենկոյի, բրնապետի առաջ, այդ կոլխոզի պարտկոմի, կոլխոզի, սովխոզի պարտկոմի բրնապետի առաջ արդարանում եք, որը իր բանտերում կին քաղաքական գործիչներ է պահում բանտում, կանանց, պատկերացնում եք, մարդը քաղաքական հայացքների համար երաժիշտ կնոջ բանտ է ուղարկում, դու դրա առաջ արդարանում ես, այս որ ասում էի արժանապատվություն, մենք մտնում ենք, այս հիմա, զգում եք, որ թթու բառեր չեմ ասում, բոլորը մի քիչ ինձ քաղցրացրած են, նկատում են, այ մետրոյով գալիս էի, ինձ ասեցին քաղցրացրել ես բառերդ, այո, ես հիմա խրախուսում եմ, ասում եմ, հուպ տվեք Արարատ, Արարատ ասում եմ, այ անունդ պտի փոխես, նրանք դա էլ են ասում, մեզ ասում են, Մասիսի մարս չի դա, Արարատի մարս չի, դա Դավալու է կամ Զանգի Բասար է, Երևան չի Երևան է, Վարդենիս չի Բասար Գեչար է, մեզ ասում են, անունը տել կփոխեն, Արարատ անունը իրենք չեն սիրում, կփոխեն անունը, ուրեմն ուպտուր անունիդ հավատարիմ մնա, այ մեր արտաքին քաղաքականությունը պետք է լինի պրոակտիվ, մի ասեք մենք չեկանք, որտեղ դուք գնացել էիք, մի ասեք, որ բուդիլնիկը չաշխատեց, մի ասեք, ասեք, լավը չեք, մեր դաշնակիցը չեք, մեր թշնամու հետ դաշինք ունեք, չենք գալիս, այդ Մարիան դա էր ասում, ասում է, դե մենք ամեն ինչ անում ենք, որ դուք տեսնեք, որ մենք ձեր դաշնակիցը չենք այսօր, մենք լուրջ պրոբլեմներ ունենք, 25 միլիոն մահմեդական ունենք մեր երկրում, դրանք կարող են երկիրը պայթեցնել, մենք չենք կարող ձեր պատճառով Ռուսաստանը պայթեցնել, մարդիկ ասում են, մենք էլ ասում ենք, հաշվեք, 25 միլիոն մահմեդական ունեք, 2.5 միլիոն հայ ունեք, 2.5 միլիոն հայի մեջ Լավրով և Միշուստին կա, դա էլ վտանգավոր է, մենք մի անգամ Միկոյանով ցույց ենք տվել, գնդակահարությունների ցուցակը նայեք, պասիոնար ռուսներին Միկոյանը ստորագրել է, որ գնդակահարեն, այդ սեմինարիստը, սեմինարիստը ով էր, բարձրագույն կրթություն էլ չուներ, Միասնիկյանը ուներ, Միասնիկյանը բաց արեց Գերմանիայի առաջ ռուսական իմպերիայի դարպասները, բաց արեց Մինսկը հանձնեց, արդեն ինքը հրճակել էր բելոռուսական պետություն, ինքն էր հրճակել, բաց արեց դարպասները, զորքերը եկան հասան Սանկտպետերբուրգային, չէ, իժանակ Պետրագրադ էր, Պետրագրադ էր մտնում գերմանական բանակը, Միասնիկյան արեց, ես այդ օրինակը բերում եմ, Բժշկյանցը Հայկ, տեսեք ինչ անուն ազգանուն ունի, Հայկ Բժշկյանցը իր երկաթե դիվիզիայով Սամարանու ցարիցին ազատագրում էր կալվածատերերից, բուրժուաներից և տերտերներից ռուս, ոնց կարել է, Ռուսաստանում Սամարայում հայ զինվորականը իր դիվիզիայով, երկաթե դիվիզիայով ազատագրում էր տերտերներից, այսինք հոգևորականներին էր, և հեռագրում գրում էր, ասում էր, ես դա արել եմ, այդպես բաները թաքցնում են, ինքը հեռագիր էր գրում, ասում էր, գրավեցի, ջարդեցի, Կապլանը կրակել էր Լենինի վրա, չէ, հիշում եք, ամեն մի փամփուշտի համար մի քաղաք գրավելու եմ և դարձնում պրոլետարական, 250,000 իժիներ է գնդակահարվել, 250,000 իժիներ կարմիրներ են գնդակահարել գործադուլ բան կազմակերպելու համար, Ռուսաստան մինչև հիմա իժիներ չունեն, չունեն իժիներ, այ ես ասում եմ, որ դուք 25 միլիոն մահմեդականից վախենում եք, Միասնեկյանից ու Միկոյանից, Գայից չեք վախենում, բա Տրոցկուց էլ չեք վախենում, հակահրեական կամպանիա եք տանում, բա Տրոցկին, Բրոշտեյնը, բա Սվերդլովը, դա ոչ մի բանի չեն վախենում, ես ուզում եմ, որ մերոնք ասեն, զգուշացեք, զգուշացեք, մենք մեր հայրենակիցներին կոչ ենք անում լինել հավատարիմ Ռուսաստանին, թե չէ մենք էլ կոչ կանենք հայերին, այ մենոնք պետք է ակտիվ լինեն, հետևողական և
պարս և շիտակ, Ռուսաստանի իշխանության ասեն, որ ձեր շահերը չեն ընկնում մեր շահերի հետ, հենց որ կհամապատասխանեն, դաբրո պաժալովեց, եկեք, մենք կգանք Բեռլինը կազատենք, այ, մեր դիվիզիան կմտնի ձեր Բեռլինը, ձեր, չէ, ձեր թշնամու, ձեր թշնամին որտեղ է, մենք միշտ ձեր կողքին եղել ենք, որտեղ ձեր թշնամին եղել է, մենք կռվել ենք ձեր հետ, մենք արյուն ենք թափել ձեր համար, դաշնակից ենք եղել, նացիզմի դեմ մենք կռվել ենք, Օսմանյան կայսրության դեմ ձեզ հետ հավասար մենք կռվել ենք։ Այսինքն դեռ Ռուսաստանի հետ մենք պետք է առնենք տանկ։ Պարզենք մեր հարաբերությունները շիտակ։ Լավ։ Այդ միաթորը թողնենք։ Պարզելու գործընթացը պարզ գործընթաց է, բայց Հայաստան կոչվող մեքենան, նավը շարունակում է ճանապ։ Մեր մի քիչ նավ չի, հաճանապ չի, մակույկ է։ Մակույկը թող լինի, բայց շարունակում է երթը։ Մենք շարունակում ենք եւ շատ հաստատում ենք մեզ, ճիշտ է, մեզ վախեցնում են, բայց մենք ներքուստ մեզ հաստատում ենք զգում։ Եկեք նորից ես այդ հարցը տամ։ Ինչ արտաքին քաղաքականություն, լավ, ինչ ենք հասկանում, երևի թե մենք չենք հասկանում, հա։ Դիկին գյան շնորհակալ եմ հարցի համար։ Ես դա բաց կթողնեի, կմտածեի, որ շատ պաթետիկ է, ճշում չգոտ վրա չտամ արժանապատվության, այ մեր ինքնագնահատականը։ Գիտեք, այդ բոլորի մեջ, ինչ հիմա որ մենք քննարկում ենք, բոլորի գլխավոր առանցք ասեմ, ողնաշար ասեմ, հիմքը, արմատը մեր գնահատականն է, մենք մեզ ոնց ենք գնահատում, մենք ով ենք, թշվառ արմիաշկա ենք, խեղճ ու կրակ, թափառական։ Չէ, դա ստիպում են մեզ, որ մենք լսենք դրա մասին, հուզվենք, զայրանանք դրանից, բայց մենք այդպես մեզ չենք զգում։ Այ հենց մեր իշխան։ Մեկը մյուսին է դրանում, մեղադրում և ճնշում, գործադրում, բայց յուրաքանչյուր հայ իր մեջում, իր մեջ, ինչ է զգում այս պահին։ Արժանապատվություն։ Կարծում եմ, կարևորություն։ Կարծում եմ, այո, պարոն։ Մենք կարևոր ենք, այ քանի հազար տարի փոխանցվել է մեր մեզ, մենք հենց այնպես այստեղ որ կանք, ինչեր են անցել մեր նախնինները, ինչ դավադրություններ, աղետներ, համաճարակներ, չէ, դեռևս ես իմ երիտասարդությունը հիշում եմ, մեզ դպրոցներում ձկան յուղ էին տալիս, վիտամին էին, դպրոցներում մեր այդ ծաղիկ-մաղիկ պատվաստումներ, տիֆ, խոլերա եւ այլն, բա ինչեր են եղել, ջուրը մեր Տիգրան մեծը ջրի պատճառով բանակը կորցրեց, Վահանը զորավար հռոմեական բանակի արաբներին պարտվեց ջրի պատճառով, ջուր չկար, ծառավեր բանակը։ Ես ուզում եմ ասել, ինչեր ենք անցել մենք արժանապատվ, այ մերոնք, մեր իշխանությունը դա պետք է չխեղճանա, չխեղճանա, իզուր տեղը չխեղճանա, խոհեմ լինի, մենք հայտնի դպրոցում անցել ենք, գիտելիքը ուժ է, знание сила, խելացի մարդկանցով շրջապատվեք, ձեր անձնակազմը, որ ասում են էֆեկտիվ կառավարում, արդյունավետ կառավարման համար պետք է գիտելիք ունեցող երանդուն մարդկանց ներգրավեք, ես ամեն անգամ ասում եմ, քաղաքական կուալի դուք սպառել եք ձերոնց, դուք արդեն լճացում է ապրում ձեր թիմը, այ մեր թիմը, մեր իշխանության թիմը, իշխանական թիմը լճացում է ապրել, այն աղջիկը, որ ամուսնու բերում էր, որ իրան տանի բերի սպալնի մեշոքով, կպեյով, կապն պարզում է, որ քնապարկ է նշանակում, մենք էլ քաղաքացական պայմանագիր ենք, մեկը ուսապարկ էր, հիմա քնապարկ է, հա, դե բա ասում ամուսինս բա հո դրծում չի մնա, պետք է գա, որտեղ պայմաններ ենք ստեղծել, ես ուզում եմ ասել, որ մերոնք պետք է այ ինչ որ հիմա անում են, ինչ որ անում են, դա պետք է ոչ թե խեղճ անեն, գլուխները կախ, այլ գլուխները բարձր, հպարտ իմանալով ինչ են անում, եւ որպեսի ճիշտ լինի, ես մի քանի անգամ ասել եմ, թող իրենք գան այստեղ նստեն, նրանց հարցեր տվեք, գան, խուսափում են, լճացում են, ասելիք չունեն, ես դրաման ասում եմ, մրցակից բերեք արտախորհրդարանական ուժերին, քաղաքական կուսակցություններին, բերեք գործադիր իշխանություն, մրցակցություն կսկսվի բոլոր բնագավառներում, եթե մրցակցություն չկա, լճացում է, այ մրցակցություն, ես մերոնց կոչ եմ անում, դուք ասեցիք, չէ, որ 10 տարի, քանի տարի պատգամավոր բանալ մեր եղել, վետերան որպես, տարի ծննդականից հետս չի, Ստալինի պեչատը, իմ ծննդականի վրա Ստալինի պեչատը կա,
Paes shut am tsomvel, ayn zhamanak am tsomvel. U anuna shein zaksum chey asmen et inch namyok e kanum. Azat. Azat vorna valot drek. Lo valot normal eli mels. Willis mi ban drek eli traktor, sniper mi ban drek. Marx, Engels, Lenin. Lenin eli Willis drek kharbar. Ելիսը Վլադիմիր Իլիչը ասել ես իմ տարիքի մնացած հիշողություն ֆոլկլորը բանահյուսությունից անցանք բանալ թե լիցքա թափենք մեր բանաշական պետք է ամփոփենք ուրեմն ուր եկանք հասանք հասանք նրան որ կարծես թե արևմուտքը այսպես վճռական է տրամադրված եւ տանում է Հայաստանին եւ Միացյալ Ներողություն Հայաստանի եւ Ադրբեջանի դեպի այդ խաղաղություն պայմանագիր կնքելը, որով համարում է, որ դրանով գուցե իր գլուխը կազատի եւ այլևս պետք չի իրեն լինելու կանգնեցնել Ալիևին, հա, սադրանքներից կամ Հայաստանի վրա հարձակումից։ Ձեր գնահատականը եկեք վերջացնենք։ Հայաստանը ասում է, որ հա, մենք պատրաստ ենք, բայց եթե Ադրբեջանը հաստատի համաձայն վի մեր այդ 29-ին, ամբողջ այս պատմությունը ստորագրման ենթակա փաստաթղթով ի՞նչ է ձեզ հուշում մենք դրանով ինչ որ հարց ենք լուծում ստորագրելով ի՞նչ նոր վտանգների մեջ ենք ի՞նչ նոր պրոբլեմներ ենք առաջացնում կամ հակառակը վերացնում ենք սպառնալիքը Ադրբեջանի ինչպես մտածում է Միացյալ Նահանգների ուրեմն այդ Պաշտոնյան Եթե մի նախադասություն լիներ, կասեի post հետ forpostian կարգավիճակ է ուզում մեր իշխանությունը դա է հայտարել forpost-ի կարգավիճակից ուզում է հանել Հայաստանը այ դրա համար մենք խրախուսում ենք Ռուսաստանի forpost-ի այո forpost-ի կարգավիճակից հանելու համար հարկավոր է վտանգները հանել այսինքն մենք ինչի ենք համաձայնում forpost լինենք որտեղ մեզ կուտեն Թուրքը հետելազորը յաթաղանը չէ կանցնի։ Այ հիմա մեր իշխանությունն ասում է որ որպիսի այդ տագնապը չունենանք, նրանց հետ լեզու գտնենք։ Այ ինքը օրինակներ է բերում Նիկոլ Փաշինյանը։ Ասում է մենք մեր հարևանների հետ լեզու գտնենք, որպիսի սպառնալիք չլինի։ Այ նրանք մեր մեջ սպառնալիք չտեսնեն։ Դրա համար երկու բան կա, առաջինը մենք վտանգավոր լինենք, մեզ ով որ խփեց շատ լուրջ վնաս կստանա առաջինը լավ բանակ ունենանք երկրորդը մենք այլ ֆունկցիա այլ գործառույթ ունենանք օրինակ լինենք կարմիր խաչի պահեստ որովհետև թուրք պարսկական ներքին Թավրիզի այսինքն Այաթոլլայի եւ նախագահի մեջ կոնֆլիկտ է լինելու պարսիկներն ու թուրքերը ներսում բախվելու են մեծ արյունահեղություն է լինելու թուրք-քրդական մեծ կոնֆլիկտ է լինելու այդ կոնֆլիկտի ժամանակ քաղաքակրթությանը մենք ասելու ենք մենք քաղաքակրթական ֆորպոստ ենք մենք կարմիր խաչի պահեստ ենք բժշկների մեր հիվանդանոցները կլինեն բուշկետը ձեր համար այ բանաձևը դա է մենք դառնանք մի բան Շվեյցարիա որ նացիստական Գերմանիային Եվ հակա հիտլերյան կոալիցիային ձերտա Շվեյցարիայի գոյությունը երկուսն էլ համարեն Շվեյցարիային անձեռնմխյալ, այսինքն պարսիկները, արաբները, թուրքերը, քրդերը համարեն որ թող մնա Հայաստանը, որտեղ դա ապաստան է եւ ապաստարան մեր նեղորերի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, նաեւ ձեզ հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանի հետ։ Զրուցվար մեր Գահանե Առաքելյանը։ Բարին ձեզ։Համակարգիչների եւ հեռախոսների վերանորոգում, անվճար դիագնոստիկա, պահեստամասեր, աքսեսուարներ։ Legion Store Բարձր որակ, մատչելի գներ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, ծամարա պաղպաղակ։
Նոյան տապանի եթերում գովազդ տեղադրելու համար կարող եք զանգահարել 055 50 90 50 հեռախոսահամարով։